Պարոն Քոչարյան, երեք հայտնի դարձավ, որ արդարադատության փոխնախարարը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ես ինչ անեմ։ Դուք դժգոհ եք այդ նշանակումից, Գրիգոր Մինասյանը ասում է, որ սա մանր խարդավանքների հետևանք է եւ պարլամենտարիզմի դեպքում պետք է լինի քաղաքական պատասխանատվություն։ Դուք ազատություն ռադիոկայանն եք, արձագանքում եմ ինձ հիմա։ Ես կուզեի, որպեսզի Գրիգոր Մինասյանը համառություն կարդա։ Արտարության նախարարը փաստորեն համառություն չի կարդացել եւ չգիտի, որ падգամավորները խժդժություններով չեն զբաղվում։ Նրանք համաձայնությամբ իրապահված իրենց լիազորությունները իրացնում են։ Ես կարծում եմ, այն գործընթացը, որը կապված էր նույն արտադատության, համակարգի առողջացման եւ այլն, վերջնաշով ոչ մեկի համար գաղտնի չի, որ մեր ժողովուրդը դժգոհ է երկրում արտադատության ռեֆորմների ընթացքից կամ բովանդակությունից եւ կադրային քաղաքականությունից։ Հիմա պարոն Մինասյանը իրենք շատ անթույլատրելի վտանգավոր հայտարություն արել, արտահայտության նախարարը ազգային ժողովի պատգամավորներին մեղադրում է խարդավանքների մեջ։ Դա կներեք, համարական կարգի հետ կապված մի հատ բանավոր տեքստ է, ո՞նց։ Այ դրա հետ կապված, կարծում եմ, ազգային ժողովը, եթե պարոն Մինասյանը մնալու է նախարար, պետք է գա այստեղ բացատրություն տա, ո՞վ է խարդավանքով զբաղվող պատգամավորը։ Կհրավիրենք, եթե պետք լինի, չեմ ասում խոսքը, բայց այդ հայտարարությունը ինքներդ էլ հասկանում եք, որ դա շատ վտանգավոր հայտարարություն է, ընդ որում հնչեցված գործող արտահայտության նախարարի շրթունքներից, այսինքն ինքը Հերացել է, հենց որ ձեր սեփականատերը Մինասյան իր տեղում է։ Հիմա ես ավարտում եմ այս հարցի շուրջ, այլ հարց չտեք։ Պարոն Մինասյանը, ես խորհուրդ եմ տալիս, լավ խորհուրդ չեմ տալի, լավ կլինի, որպեսզի համանրությունը նորից ընթերցի։ Իսկ նրա հրաժարականի հարցը մնում է օրակարգում հատկապես։ Հրաժարականի ո՞ր հրաժարականի մասին է խոսքը։ Ստորագրահավաքը ուրիշ է, դա իրավիճակի հետ կապված ստորագրահավաքը, հրաժարականի պահանջի հետ խնդիրը համանրությունը տալիս է իր լուծումները, դուք խառնում եք ամերիկի հետ։ Դուք ստեղծում եք հրաժարականի պատճառը, սպայն, ավելևս երեկվա փոխնախարի հրաժարականի սկի բանը չէի տեսնում, էլ չեմ ասում քրեակատարողականի ղեկավարի հետ կապված, կարող է էլի հրաժարականներ լինեն, դա արդեն ազգային ժողովի քննելիք հարցը չի, ազգային ժողովը իր ստորագրահավաքի հիմքում տեսել է, թե ինչ հարցերի շուրջ է, որ կան դժգոհություն եւ արժի, որպեսզի դրա բացատրությունները մենք ունենանք եւ ունենանք որոշում։ Բայց պարտադրվել է համաձայն չի Գրիգոր Մինասյանը, որովհետեւ դա համարեց խարդավանք։ Տեսեք, ես նորից ասում եմ, դուք լավ չես կանալեցիք, հա ոնց որ։ Գրիգոր Մինասյանը իրավունք չունի падգամավորի արած գործողությունը որակավորում տա այն էլ խարդավանք։ Եվ անձնական է։ Գրիգոր Մինասյանը թողնաս համառություն կարդա։ Լավ չի կարդացել։ Ուրիշ։ Նոր պատերազմի։ Ուրիշ։ Բաղը։ Չէ։ Այսօրվա թեմային վերադառնանք, քանի որ պատերազմի սկսման տարեթից է։ Նոր պատերազմի տարածաշրջանում այս պահի։ Այս պահին ոչ։ Պարոն Քոչարյան, իսկ ազգային ասեք, ո՞նն է դրա երաշխիքը։ Մեր զինված ուժերի բարեփոխումները։ Այո։ Այդքան։ Պարոն Քոչարյան, իսկ սահմանազատման Դուք ինչո՞ւ շատ հարց տվեցիք, ազատությունը սպառեց իր հարցերը ասել։ Դուք ասեցիք, ես հարցնեմ։ Այո։ Սահմանափակում եք։ Դուք շատ հարց տվեցիք։ Ազատության էլ չեմ պատասխանելու հաշվերը։ Պարոն Քոչարյան, ներկուսակցական խնդիրներ կան, որովհետև եթե մի կողմ ներկուսակցական որոշակի անդամներ քաղաքացիական պայմանագրի կողմեն Գրիգոր Մինասյանի հերացման մյուսները չեն ստանում, ըստ էության ներսում խնդիր կա։ Ոչ։ Ըստ այսյան հիմա կայացվում է պարլամենտական ժողովրդավարության իսկությունը։ Շատ լավ գործընթացը։ Պարլամենտը ժողովրդական երկիր ենք, չէ՞։ Առաջնային մանդատ կրող շենքն ազգային ժողովը եւ այնտեղ ազգային ժողովի պատգամավորները կարող են իրենց տեսակետները դնեն եւ ստանան պատասխանները, ինչ կա դրա մեջ։ Բայց ամեն ինչ նշանակում մերը, նրանցը եւ այլն։ Բանկոջան, ամեն դեպքում այդ բոլոր որոշումները ստորագրում է Նիկոլ Փաշինյանը։ Անձամբ, այսինքն փոխնախարար եւ այդ դժգոհությունը Փաշինյանի առաջարկովա, որ կուսակցության շրջանակներում եղել են շատ անկեղծ լսումներ։ Չգիտեք այդ։ Հրապարակում եք, քննարկումներ շատ լուրջ, ընդ որում արտահոսք է եղավ ու լավ էլ հրապարակ թերթից մարդ չկա այստեղ։ Լավ էլ հրապարակ թերթը եւ մյուս որոշ լրատվամիջոցները, ասես ոնց որ on-line այնտեղից լսումները լսում էին։ Եվ այդ լսումները շատ անկեղծ են եղել, եւ ես ընթացքում եմ, նաեւ եղել են այսպես բացատրություններ, փաստերի ստուգումներ, արձանագրումներ, իսկ այնտեղ բազմաթիվ փարցեր են եղել, փաստեր են արձանագրվել այդ դժվարությունները կապված են։
Այո, այո, եղել են բազմաթիվ եւ հիմնական զեկուցողները նաեւ այս ընթացքում լծված են եղել այդ փաստերի մեկնաբանությունները ներկայացնելուն եւ այլն եւ այլն։ Բայց ուսի դա ամբողջացվի, բնականաբար տեղի ունեցել ստորագրահավաք։ Ես ինչքան գիտեմ, ստորագրությունները արդեն ներկայացված է քաղաքական մեծամասնության, հա, խմբակցության ղեկավարությանը, որպեսզի ըստ ընթացակարգի նա իր Բավարար։ Դուք միացել եք ստորագրահավաքին։ Երբ որ ցուցակը հրապարակվի, տեսնեք ով է միացել, ով չի միացել։